2022 թվականի հուլիսի 1-ից 25 թվականի հունվարի 1-ը Երևանում աստիճանաբար չի գործի հիպոտեկային վարկը եկամտահարկով մարելու կարգավորումը։ Կառավարության ընդունած որոշմամբ առաջարկվում է աստիճանաբար սահմանափակել եկամտահարկի վերադարձի արտոնության գործողությունը Երևանի կենտրոնում, այնուհետև դրան հարող հատվածներում։ Որոշման այս նախագիծը դժգոհության ալիք է բարձրացրել կառուցապատողների շրջանում։ Պետությունը պնդում է, որ այս նախագիծը ծախսային լուրջ բեռ է բյուջեի վրա, սակայն կառուցապատողները վստահեցնում են, դա այնքան էլ այդպես չէ։ Այդքան էլ այդպես չի, ճիշտ ասպասարկվող բեռը մեծ է, բայց շատ ավելի մեծ եկամուտներ է տալիս պետական բյուջեին, հանձինս կառուցապատման արդյունքում կառուցապատման շղթայում տեղավորված բոլոր սուբյեկտների կողմից վճարված հարկերի։ Մասնագետի խոսքով որևէ արձագանք այդ հաշվարկների սխալ լինելու հետ կապված չկա և արդեն 2 ամիս է, ինչ շրջանառության մեջ է դրվել կառավարության որոշումը, որն ազգային ժողովում ընդունվելու պարագայում գործողության մեջ կմտնի հաջորդ տարեկեսին։ Ֆինանսների նախարար Տիգրան Խաչատրյանի պարզաբանմամբ արտոնության արդյունքում կառուցապատումը լայն թափով իրականացվում է միայն Երևանում, այնինչ կառավարությունը նպատակ ունի խրախուսել կառուցապատման ծրագրերի իրականացումը նաև մարզերում, այսպիսով նպաստելով դրա ավելի համաչափ տարածքային բաշխվածությանը։ Կառուցապատողների միության ներկայացուցիչները խելամիտ չեն համարում մարզերում քաղաքաշինությանը զարկ տալու քայլերի այս հաջորդականությունը։ Նրանց խոսքով մարզերում կառուցապատման համար չկա առաջարկ, իսկ կառուցապատման ոլորտում առանց առաջարկ պահանջարկ լինել չի կարող։ Մարզերն էլ քաղաքացիներին այնտեղ բնակվելու և աշխատելու առաջարկ գրեթե չունեն։ Կառուցապատողների հայկական ասոցիացիայում ընդգրկված բոլոր կազմակերպությունները ոչ միայն դեմ չեն, այլ նաև կողմ են մարզերում քաղաքաշինական ծրագրեր իրականացնելու, բայց խոսքը չի գնում 1 կամ 2 շենք կառուցելու մասին։ Գիտեք, մարզերում պետք է ստեղծել բավարար պայմաններ, սկսած աշխատատեղերից, վերջացրած ենթակառուցվածքներով։ Այս առնվազն 2 հանգամանքը ուղղակի խոչընդոտող հանգամանքներ են մարզերում քաղաքաշինական ծրագրեր իրականացնելու համար։ Կառուցապատողների միության անդամները խնդրի վերաբերյալ քննարկումներ են ունեցել ինչպես պատասխանատու մարմինների, այնպես էլ պետական պաշտոնյաների հետ։ Նախ առաջարկվել է կանգնեցնել օրենքի ընդունման գործընթացը, կազմակերպել մասնագիտական քննարկումներ իրենց ներկայացրած լուծման տարբերակների մասին, իսկ դրանք 3 են. վթարային շենքերի ռենովացիա, կարգավիճակ գույքի դիմաց և հիպոտեկային վարկերի տոկոսների նվազում։ Մենք առաջարկում ենք հարկային օրենսդրությամբ սահմանել փոխանակման հարկային ռեժիմ, որի արդյունքում, եթե կառուցապատողը հետաքրքրված է գնել բոլոր բնակարանները կամ վթարային շենքում բնակվող բնակչի բնակարանը փոխարինել նոր բնակարանով, ապա չհայտնվի ընդհանուր հարկային ռեժիմի դաշտում։ Կարգավիճակ գույքի դիմաց, դա աշխարհում գործող շատ հետաքրքիր ծրագիր է, գործում է նաև մեր հարևան Վրաստանում, Էմիրատներում և այլ երկրներում, որ Հայաստանում բնակվելու ցանկություն ունեցող մարդկանց գույք գնելու դիմաց տրվում է որոշակի կարգավիճակ, ոնց որ մեր սփյուռքահայերին տրվում է կեցության հատուկ կարգավիճակ։ Եվ 3-րդ առաջարկը, որը որ պետք է փոխ լրացնի այս դաշտը, դա հիպոտեկային վարկերի ընդհանրապես տոկոսների նվազումն է։ Հիպոտեկային տոկոսի գումարը տոկոսը դառնա ոչ թե 11 կամ 12, այլ լինի 5 կամ 6։ Կառուցապատողներն այսպիսով առաջարկում են հետ կանչել նախագիծը, մշակել քաղաքաշինական ոլորտի համալիր ծրագիր, իրականացնել դրա ներառական քննարկումը, եկամտահարկի վերադարձի ծրագրի դադարեցման կամ փոփոխման գործընթացը ինտեգրել այլ փոխարինող կամ խթանող գործիքների ներդրման հետ։ Իսկ ֆինանսների նախարարությունից մեզ տեղեկացրին, որ կառուցապատողների միության հետ աշխատանքային քննարկումներ եղել են, և վերջինիս ներկայացրած դիտարկումների հիման վրա նախարարությունը դեռևս ուսումնասիրություն է իրականացնում, հասկանալով, թե ինչպես կարող են այդ դիտարկումները ներառվել նախագծի մեջ։ Իսկ մինչ այդ մասնագետներ նահազանգում են, քանի դեռ ոլորտում անորոշություն է տիրում, պետությունը և ոլորտը օր-օրի կորցնում են ներդրողների վստահությունը, այդպիսով կրելով ֆինանսական լուրջ կորուստներ։ Սոնա Աբունց, Գոր Հովանիսյան, Ազատ Լուրեր։